հարև ձեզ։ Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Բռնազավթված Արևմտյան Հայաստանի մեջ ևս մեկ հայկական եկեղեցի քանցակողերու պատճառով փլուզման վտանգի դագ է։ Ադրբեջանի 5 կետը բաղկացած խաղաղության օրակարգը իրականության թուրքական նախապայման է, Դիրան Լոկմագոզյան։ Ճանաչենք Արևմտյան Հայաստանը։ Արևմտյան Հայաստանի Մալաթիայի մեջ մեկնարկած է ձագած Ծիրանենի Փարադոնը։ Սևանա լիճի հանրային առաջին լողափին մեջ տեղի պիտի ունենա Սևան միջազգային երաժշտական փարադոն։ Մարդի 27-ին թատրոնի համաշխարհային օրն է։ Աջակցինք Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասության։ Բռնազավթիչ Թուրքական Պետության Բուրսա քաղաքին մեջ գտնվող հայկական եկեղեցին անուշադրության հետևանքով օրեոր գփլուզվի։ Բուրսայի Ելդերեմի շրջանի Քարթոլու թաղամասին մեջ գտնվող հայկական եկեղեցին Թուրքիայի Հանրապետությանը ստեղծվել է ետք, որպես մասնավոր գույք փոխանցված է քաղաքացիներեն մեկին, սակայն դարիներով այն չէ խնամված և չէ պահպանված։ Եկեղեցին քանցակողերու թիրախին է երկար դարիներ, որու պատճառով հայտնված է փլուզման վտանգի տակ։ Քարթոլուի թաղաբեդ Ահմեդ Քեթիգը նշած է, թե եկեղեցու այս վիճակը անհանգստացուցած է նաև բուրսացիներուն, ովքեր կցանկանան, որ այն վերանորոգվի և ծառայի զբոսաշրջության զարգացման քաղաքին մեջ։ Անշեշտած է, որ սեպականատերը փորձած է վաճառել մի քանի անգամ, սակայն ինչ-որ խնդիրներու պատճառով չէ ստացված։ Թաղաբեդը հույս հայտնած է, որ իշխանությունները կօգնեն և կվերանորոգեն եկեղեցին։ Western Armenia TV-ի եթերով թուրքակետ Դիրան Լոկմագոզյանը վերլուծեց Հայաստանի Հանրապետության և Թուրքիո միջև սկսած բանակցությունները, նշելով, որ այստեղ չկա երկու կողմ, քանի որ ցանկացած հարց կքննարկվի և բարդատիր կհամացայնեցվի Ադրբեջանի հետ, երբ սկիզբեն բարձրացված էր ցանկացած նախապայման։ Խոսելով արտգործ նախարարի հանդիպման մասին, Լոկմագոզյանը շեշտեց, որ այդ չէր կարող պաշտոնական փնույթ կրել, քանի որ հանդիպման ընթացքին Չաբուշօղլուն առանց փող գաբի էր, իսկ այդ կնշանակե, որ հանդիպումը պաշտոնական չէ։ Անդրադառնալով ադրբեջանական վերջին ագրեսիային և զինյալ հարցակումներուն, ասաց, որ թշնամին գոգտվի ռուսերու ռուս-ուկրաինական պատերազմով սպահված լալուն։ Իսկ Արցախի մեջ ադրբեջանի գոմե գազադարը անցադերը գենթաթրեն Նախիջևանի նույն հայաթափման փորձերու սցենարը։ Արևմտյան Հայաստանի ամասիա քավարը դեղակայված է Սեպաստիայի նահանգին մեջ, կետրոնը ամասիա քաղաքն է։ Ամասյան հարուստ է փերի հողերով, արած ցուրերով և փարթամ բուսականությամբ։ Մինչև 1915 թվական ունեցած 1200 բնակավայր և 61580 բնակիչ, որոնց 28500-ը հայեր եղած են։ Հոհաննես Լեպսիուսի դվյալներով 1915 թվականին բոլոր հայերը սպաննված են թուրքերու կողմէ, սպաղված են երկրաքորձությամբ և անասնապահությամբ, մշակած են ցորեն, գանեպ, մրգադու ծառատեսակներ։ Քավարի տարածքին մեջ կան հանքեր և բուժիչ աղբյուրներ։ Ամասիայի մեջ մինչև 1915 թվական գտնված են հայկական 1 վանք և 25 եկեղեցի, եկեղեցիներու մեծ մասին գից կործած են վարժարաններ։ Աշխարհի Ծիրանի մայրաքաղաք անունով հայտնի Արևմտյան Հայաստանի Մալաթիայի մեջ մեկնարկեց ձագած Ծիրանենի երկրորդ փարադոնը՝ «Գյանքը գծագի» գարկախոսով։ Միջոցառման բացման արարողությունը տեղի ունեցած է Սումեր բարգ այգին մեջ։ Նահանգապետ Այդեն Բարուշը բացման խոսքին մեջ ասաց, որ Մալաթյան ունի հնագույն պատմություն, ինչպես նաև հարուստ խոհարարություն և մշակույթ։ Նշելով, որ քաղաքը այս առումով արժանի է աշխարհին ներկայացնելու, նահանգապետը ասաց, այս պարադոնը կարևոր է նաև Մալաթյայի գաստրոնոմիան և խոհանոցը գադարելակորձելու առումով։ Մեր կարևոր նպատակներեն մեկն է Մալաթյան առաջացրել ՅՈՒՆԵՍԿՕ-ի ստեղծագործ քաղաքներու ցանգին մեջ, որպես գաստրոնոմիական շրջան։ Փարադոնի շրջանակներուն տեղի կունենան միջոցառումներ, ինչպիսին են ձագած Ծիրանենի ֆոտոմարաթոնը, այցելություն Անտիկ Արսլան Թեփե փլուր, համերգներ և քրանցված կերակրատեսակներու մրցույթ։ 2022 թվականին օգոստոսի 6-ին Սևանա լիճի հանրային առաջին լողափին մեջ և օգոստոսի 7-ին Սևան քաղաքի փարադոնային բուրագին մեջ տեղի պիտի ունենա Սևան միջազգային երաժշտական փարադոնը։ Այդ մասին հաղորդած է Վրաստանի մեջ Հայաստանի դեսպանության մամուլի ծառայությունը։ 2018-ին փարադոնը դարձած է միջազգային և հյուրընկալած է երաժշտական խումբեր ֆրանսիայեն, Ամերիկա Միացյալ Նահանգներեն, ռուսաստանեն, վրաստանեն և այլ երկիրներեն։ Փարադոնի մասին հավելյատեղեկատվությունը հասանելի է հետևյալ հղումով։ Թատրոնի համաշխարհային օրը դոնելու քաղապարը հաստատված է թատրոնի միջազգային ինստիտուտի որոշումով։ Գազմագերբության կորձունեությունը ուղղված է ասկերու միջև ընկերության և խաղաղության ամրապնդմանը, ինչպես նաև աշխարհի բոլոր թատերական համույթներու միջև համակորձակցության ընդլայնման։ Թատերական արվեստի սիրահարներու համար թատրոնի օրը իսկական դոն է, քանի որ այդ օրը տեղի ունենան տարբեր թատերական փառատոններ, ինչպես նաև հանդիսավոր միջոցառումներ մշակութային դաջարներուն մեջ։ Հարգելի հայրենակիցներ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադասությունը չի սպավ իր ինքնակովաստով։
Մեր դարիներու աշխատանքը նպատակ ունի պահպանել եւ զարգացնել մեր հայրենագիցներու հայրենիքի հետ ունեցած զգաբը։ Պատմական այս շրջանի մեր բոլորի սպարտքն է ներծու կանխնել մեր ազգային բանջարդիրությանը, միասնապար հանդիսանալ ընդդեմ մեր արչեւ կանգնած մարդահրավերներուն եւ հասնել մեր արդար իրավունքներու հաստատման, որը ցավոք ժամանակակից միջազգային հարաբերություններուն մեջ հանդեսված է։ Մեր պայքարը հարադեվ է, բայցանոր հաղթանակը անգասելի։ Արեմադյան Հայաստանը կգնգալե ձեր կորձունաչակցությունը այս դժվարին ճանապարհին, որը պիտի անցնենք միասնապար։ Միասին կարող ենք ավելին։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը, հաջորդին ցեզի կներկայացնենք հայ ժողովրդական ստեղծագործություն։Ես Արևագյան փողջական դարբերակը ներկայացված է Արեմադյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության պաշտոնական Գայքեչեն։ Մնացեք խաղաղությամբ։